Բարև ձեզ։ Մինչ Հայաստանի ղեկավարությունը փորձում է հանրությանը համոզել, որ Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելով, միակողմանի զիջումներով ու մեր պետական շահավոտն ահարելով մենք կարող ենք խաղաղություն կառուցել ու պաշտպանել մեր երկրի տարածքային ամբողջականությունը, Ալիևը Արևմտյան Ադրբեջան է կոչում Հայաստանի ամբողջ տարածքը։ Նախ արձանագրենք, որ մինչև 1918 թիվը ներկայիս Ադրբեջանի զբաղեցրած տարածքում Ադրբեջան անունով պետություն գոյություն չի ունեցել։ Դա ապացուցված է բազմաթիվ աղբյուրներով։ Ներկայիս ադրբեջանցիներն էլ ադրբեջանցի են սկսել կոչվել միայն 1937 թվականի խորհրդային մարտահամարից սկսած։ Ակնհայտ է, որ Հայաստանի նկատմամբ ներկայացվող տարածքային հավակնությունները որևէ պատմական հենք չունեն եւ գործ ունենք բացահայտ կեղծիքի հետ։ Այդուհանդերձ, այս թեզը ակտիվորեն շրջանառվում է ադրբեջանական տեղեկատվական տիրույթում։ Օրինակ, ադրբեջանական լրատվականներից մեկը իր հաղորդման մեջ նշում է. Արևմտյան Ադրբեջանը մեր մասնատված հայրենիքի մի մասն է։ Այն այժմ կոչվում է Հայաստան։ Դա նշանակում է, որ այդ տարածքում Հայաստան անունով պետություն չի եղել։ Պատմական ու տրամաբանական վերլուծությունը ցույց է տալիս, որ այդ տարածքը կոչվել է Արևմտյան Ադրբեջան։ Եթե ադրբեջանցիները Հայաստանի մասին հիշատակումներ են փնտրում, թող ուսումնասիրեն անտիկ հեղինակների Ստրաբոնի, Դիոն Կասիոսի, Պլուտարքոսի եւ այլոց աշխատությունները։ Ավելին, նրանք կիմանան, որ այդ ժամանակ Արցախը եւս եղել է Հայաստանի մաս, իսկ Ադրբեջան անունով պետության մասին որևէ հիշատակում չկա ու չէր էլ կարող լինել։ Կեղծիքը կեղծիք, բայց կարևոր է հասկանալ դրա հեռահար նպատակները։ Ինչու է Ադրբեջանի ղեկավարությունը որոշել Հայաստանի տարածքների հաշվին պատմական հայրենիք ձևավորել։ Դեռ անցած տարվա դեկտեմբերի 24-ին Ալիևը իր ելույթում նշել էր. Հայաստանը նախկինում երբեք ներկա չի եղել այս տարածաշրջանում։ Ներկայիս Հայաստանը մեր հողն է։ Եկեք միասին աշխատենք Արևմտյան Ադրբեջան վերադառնալու ուղղությամբ։ Այժմ, երբ Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված է, այդ հարցն արդեն մեր օրակարգում է։ Իհարկե, Ղարաբաղյան հակամարտության կարգավորումից առաջ այդ մասին խոսելը շուտ էր, բայց հիմա մենք չպետք է ժամանակ կորցնենք։ Այս ելույթով Ալիևը փորձում է մի կողմից հարցականի տակ դնել Հայաստան պետության գոյության պատմական հիմքը, մյուս կողմից նախապատրաստել իր հանրությանը Հայաստանի դեմ ռազմական գործողությունների։ Սա Արցախյան հարցում ադրբեջանական քաղաքականության կրկնությունն է, կեղծել պատմությունը, հանրությանը սնել հայատյաց ու ագրեսիվ ելույթներով, զինվել ու աշխարհաքաղաքական շահավետ իրադրության դեպքում գնալ ագրեսիայի։ Ամենավտանգավորն այն է, որ այս քաղաքականությունը ոչ միայն չի գիտակցում Հայաստանի ղեկավարությունը, այլ ինչ-որ առումով կամա թե ակամա աջակցում է։ Օրինակ, Ալիևի վերոնշյալ ելույթից ուղիղ 5 ամիս անց Հայաստանի վարչապետը հայտարարում է. Մեր շատ սիրելի հայրենիքում 30 տարի ապրում ենք միտեղ, որի կադաստրի վկայականը չունենք։ Մենք այսօր եթե ստացել ենք մի բան եւ ընդ որում Հայաստանը որպես պետություն իր բազմահազարամյա գոյության ընթացքում երբեք կադաստրի վկայական չի ունեցել։ Եթե այն ինչ որ մենք ուզում ենք անենք ստացվի, մենք պատմության մեջ առաջին անգամ կստանանք կադաստրի վկայական։ Հայաստանի վարչապետի այս հայտարարությունը մեղմ ասած նվեր է Ադրբեջանին, քանի որ սրանով ուղղակի վտանգվում է հայոց պետականությունը։ Դու քո հակառակորդին ասում ես, որ ինքը ցանկացած պահի կարող է ագրեսիայի գնալ, քանի դեռ չկա խաղաղության պայմանագիր, կամ էլ միայն Ադրբեջանի կամ Թուրքիայի թույլտվությամբ մենք կարող ենք մեր պետության մեջ մեծ տնվոր չզգալ։ Այդ տրամաբանությամբ դե թող Հայաստանի վարչապետը հայտարարի, որ Ադրբեջանը գոյության համար ունի կադաստրի թղթի կարիք։ Կանի, իհարկե ոչ, քանի որ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի տարածքային ամբողջականության թիվ 1 պաշտպանն է, եւ որպես կանոն դա նա անում է Հայաստանի պետական շահի հաշվին։ Ցավալի է, բայց Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հայտարարությունները կրկնվում են նաև Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանիշները ու հայոց պատմությունը թիրախավորելիս։ Զինանշանը, երբ որ 1991 թվականին կարծեմ, եթե ընդունել ենք, այդ պատկերը, որը մեզ համար սրբություն է, մեզնից յուրաքանչյուրի համար։ Իսկ 91 թվականին հիմնադրված պետության հետ ինքը ինչ կապ ունի։ Ինչի մասին է։ Ընդ որում նայելով կենտրոնին Արարատ սարի վրա Նոյան տապանն է Հայաստանի Հանրապետության այսօրվա տարածքը ջրհեղեղի տակ է։ Առյուծ, որը արդեն Հայաստանում բնական պայմաններում վաղուց չի ապրում, եւ այս խնդիրը, որը մենք քննարկում ենք, այս խնդիրը, որը մենք քննարկում ենք, իրականում մեզնից յուրաքանչյուրը չթվա այդ մենակ ձեր մեջը,
մեզնից յուրաքանչյուրի մեջ արկա այդ երկվության մասին է պատմական Հայաստանի եւ իրական Հայաստանի։ Ինչի մասին է մեր ամբողջ բանավեճը, էական չէ, ինչքան էմոցիոնալ, ինչ փաստարկներով, հետևյալի մասին է այս բանավեճը, իրական Հայաստանը պետքա ծառայի պատմական Հայաստանին, թե պատմական Հայաստանը պետքա ծառայի իրական Հայաստանին։ Այս ելույթով Նիկոլ Փաշինյանը հանրային դաշտ է նետում հերթական կեղծ դիսկուրսը իրական ու պատմական Հայաստանի մասին։ Չկա նման դիսկուրս, ինչպես եւ չկա խաղաղություն ու պատերազմ դիսկուրս, քանի որ խաղաղություն բոլորն են ուզում, բայց երբ քո հակառակորդը պատրաստվում է պատերազմի, դու չես կարող տարվել կեղծ խաղաղասիրական հովերով, ոչինչ չանել ու հետո դառնալ ագրեսիայի զոհ։ Նույնը իրական ու պատմական հայրենիքի հարցին է վերաբերում։ Այսօրվա Հայաստանը պատմական Հայաստանի անցած ճանապարհի արդյունքում է ստեղծվել, իսկ պատմական Հայաստանը այսօրվա Հայաստանի լինելիության ակունքն է ու արմատը։ Փաշինյանը իր ելույթով փորձում է հարցականի տակ դնել հայոց պատմությունը։ Առաջարկում է մոռանալ, որ մեզ 1915 թվականին ցեղասպանել ու հայրենազրկել են։ Նա փորձում է մանիպուլատիվ ձևակերպումներով պրիմիտիվացնել հարցը ու մեզ ներկայացնել, որ մեր խնդիրը Արարատի հանդեպ ունեցած յուրահատուկ վերաբերմունքն է։ Այս ելույթից առիթավորված Ադրբեջանի իշխող ուժի падգամավորներից մեկը հենց հաջորդ օրը հայտարարեց. Հայաստանը պետք է վերջ դնի իր հարևանների տարածքային ամբողջականությունը խախտող գործողություններին։ Հարևան պետությունների նկատմամբ տարածքային նկրտումներ կան նաև Հայաստանի ազգային խորհրդանիշների վրա։ Հայաստանի զինանշանի վրա պատկերված է Թուրքիայի տարածքում գտնվող Աղլեդաղ լեռը։ Հայաստանը պետք է վերանայի այդ հարցերը։ Ստացվում է, մինչդեռ հակառակորդը մեր պետության ու տարածքների հաշվին իր համար պատմական հայրենիք է ձևավորում, ամբողջությամբ խեղաթյուրելով պատմությունը, մեր ղեկավարությունը դա կանխելու, միջազգային հարթակներում օգտագործելու եւ Ադրբեջանի ռազմատենչ քաղաքականությունը ցույց տալու փոխարեն առաջարկում է մեզ հրաժարվել սեփական պատմությունից։ Ուղղակի մոռանալ ով ենք մենք, ինչի միջով ենք անցել եւ ինչպես ենք պայքարի ու զոհողությունների գնով ստեղծել հայոց պետականությունը։ Անցյալը մոռացության տալը ձեռնտու է նրանց, ովքեր ուզում են բթացնել մեր զգոնությունը, մեզ թմրեցնել կեղծ խաղաղության դարաշրջանով, մեզ ներշնչել, թե իբրև հաշտ համերաշխ կարելի է ապրել քնած հայ ինքնացնահարողի ու նրան հերոսացնողների հետ։ Այն դեպքում, երբ Ադրբեջանը շարժվում է ճիշտ հակառակ տրամաբանությամբ, ուժեղացնում է հայատյաց ռետորաբանությունը ու շարունակում մեր դեմ ուղղված ռազմատենչ քաղաքականությունը։ Սա ոչ միայն անհեթեթություն է, այլ նաև լուրջ վտանգ մեզ համար։ Ադրբեջանի ու Թուրքիայի խնդիրը Արարատը չէ, ոչ էլ Արցախը։ Նրանց խնդիրը հայոց պետականության վերացումն է։ Իսկ մենք այս ամենը սթափ գնահատելու ու ռիսկերը չեզոքացնելու փոխարեն զբաղված ենք աբսուրդային քննարկումներով, որոնք միայն վնասում են մեր հանրային դիմադրողականությանը։ Ամփոփելով նշենք, այսօր Հայաստանի Հանրության դեմ եւ ներսից եւ դրսից տարվում է հիբրիդային պատերազմ։ Նպատակը համոզել մեզ, որ մենք թույլ ենք, անկարող, չունենք պայքարի ներուժ, իսկ այդ ընթացքում մեր պետության դեմ ագրեսիայի ռիսկը օր-օրի մեծանում է։ Արցախում էլ հումանիտար աղետ է։ Իրավիճակի սթափ գնահատումը միայն կօգնի հաղթահարել այն։ Եթե ուզում ենք պետություն ունենալ ու կանխել մեր դեմ ագրեսիան, պետք է պատրաստ լինել դրան, այլ լուծում չկա։ Այսքան այս թողարկման համար։ Եղեք իրազեկված եւ իմացեք, թե ինչի է պատրաստվում հակառակորդը, որ կարողանան կանխել դա։